աստվածը շունչը մեզ սովորացնում է ոնց ուժեղ լինենք։ Դրա համար ինչքան ուզում ես ուժեղ լինես, այնքան պիտի մոտենաս Տիրոջը։ Այնքան պիտի քո վրա աշխատես, քո սեփական որակների վրա, ոչ թե ուրիշներին, գիտես այսօր քաղաքական գործիչները, տարբեր հարուստներ կամ տարբեր մարդիկ ոնց են ուժեղանում, ուրիշին ցածրացնելու հաշվին, տրորում են, որ իրանք բարձր Երևան։ Այս մեկին անպատվեն, այս մեկին քցեն, այս մեկը վատն է, այս մեկը կեղտոտ է, չկա ինձի նման։ Ուզում են իրանց բարձրացնել ուրիշի հաշվին, բայց դու պիտի քեզ բարձրացնես, ուժեղացնես, քեզ քցելու հաշվին, որ նայես հայելու մեջ, ասես, հելը մի քիչ հպարտ ես, հելը մի հատ ուշքի արի։ Նայես, ասես, այ քծի, փերիք չի քծիպություն անես։ Երեք խանութում են տատիկի դեմից, որ կանգնած էիր, տեսար խեղճը հազիվ դողալով մի հատ բաներ բերել, հաշվես, տեսավ գումարը չի երեկում, տանում է հետը, ինչի ձեռը չբռնեցիր, ասեր, ես քո տեղը գտամ։ Ինչքան պիտի մնաս նույնը։ Մենք բարձանում ենք մեր հաշվին, սիրելիս, երբ որ մեր վատ կողմերը ջնջում ենք, տրորում ենք, ամեն անգամ մենք մեզ իջացնում ենք, Տերն էլ բարձրացնում է։ Ինչքան դու քեզ իջացնես, քո եսը, այնքան Տերը քեզ բարձրացնում է, այնքան դու ուժեղ ես դառնում։ Ամեն։ Աստված ուժեղների Աստված է։ Փառք Տիրոջը։ Երբեք չթուլանաս։ Մի անգամ մի քանի մարդ, չգիտեմ ովքեր էին, բայց որոշել էին Պողոսին լավ ճնշեին։ Որոշել էին Պողոսին տրոր էին երևի, չգիտեմ ինչ էր տեղ ունեցել, բայց նեղացրել էին։ Այնքան էին նեղացրել, որ գիտեք ինչ ասում, Պողոսն ասում է, դե եկեք առանց ձեզ ցածրացնելու, ես ձեր նման չեմ անի, առանց ձեզ ցածրացնելու, ցույց տամ ձեզ, ինչքան ուժեղ եմ ես։ Գիտես որտեղ է գրած դա, 2 Կորինթեսի 11-րդ գլխում, ու սկսում է թվարկել, 23 խոսքից կարդամ, Քրիստոսի պաշտոնյա են, հիմարությունով եմ ասում, թե ես ավելի, մանավանդ աշխատանքով, ծեծերով, էլ ավելի, բանտերի մեջ մանավանդ, մահերով շատ անգամ, տեսեք ինչ ասում Պողոս իր մասին։ Նայեք ասում է ինչերի մեջով եմ անցել, հրեաներից 5 անգամ 40-ից 1 պակաս ծեծ կերա։ Գիտես խի չէին խփում մի հատ վերջինը, հրեաների մոտ ընդունված էր, որ եթե 40 հատ խփեին կմեռնի, մի հատ պակաս էին խփում, որովհետև շատ ուժեղ մեշկով սկսած դաղում էին շատ ուժեղ, 40-ից 1 պակաս էր կոչում, ասում է 5 անգամ մենակ հետ են արել հետս, 3 անգամ ձախկով ծեծվեցի, 1 անգամ ձախկով էտի ամենայն հավանականությամբ է ներկատները, որ կան վրեն, 1 անգամ քարկոծվեցի, հիշում եք պատմությունը, այնքան խփեցին, իմացան մեռել է, հանեցին քաղաքից դուրս շպրտեցին, վերկացավ թաթվեց, գնաց, խելար չի, ուժեղ է, հավատա ինձ, ուժեղ է, շարունակում է, գիտես, 3 անգամ նավակոծ եղա, պատկերացնում եք իր ընթացքը մի հատ նայեք, էլի պատմում է ինչերի մեջով անցել, լիքը մարդիկ վաղուց հանձնված կլնեին, մի անգամ ցերեկ ու գիշեր անդունդում մնացի, շատ անգամ ճանապարներում գետերից վտանգներ, ավազակներից վտանգներ, ազգիցս վտանգներ, ծովի մեջ վտանգներ, սուրտ եղբայրներից վտանգներ, մեր օրի մասին է խոսում, լավ, ջանքի մեջ, աշխատանքի մեջ, շատ անգամ արտնությունների մեջ, ծովի ու ծարավի մեջ, շատ անգամ ծոմի մեջ, ցրտի ու մերկության մեջ, բացի արտաքին նեղություններից իմ վրա կիտվում է ամեն օր, ամեն եկեղեցիների հոգսը, բայց ուժեղ եղ ես, իրելես, ասմա, ով կտկարանա, ես չեմ տկարանա, ով կգայթակղի, ես չեմ բորբոքվի, եթե պարծենալ պետք ունի, իմ տկարությունով կպարծենամ, ու սկսմա պարծենալ, որ պետք ա եղել ինձի զամբուղի մեջ կարմիր գլխարկի պես պարիսպից իջացրել են, փախե գնացել եմ, բայց երբեք չեմ հանձնվել, տեսեք ինչքան հնարավորություն ուներ Պողոսը թուլանար, բայց մինչև վերջ մնաց, ինչքան հնարավորություն ուներ թուլանալու, ինչքան մարդիկ են այսօր ճամփի կեսից ասում, էլ չեմ դիմանում, մատը փուշա մտնում, ասում հոբի չարչարանքներն եմ տանում, պատերազմ, իրականում եմ ասում, մարդկանց նայում ես իր խնդիրը, ինձ մարդիկ նամակներ են գնում, մեկ-մեկ գիտեք ինչ, այնքան եմ հիասթափում, ասում էլ ոչ մի նամակի չեմ պատասխանելու, մի շապա չեմ պատասխանում, տենում 300 հոգի լացում է, սմայլի կաուղարկում եմ, չէ, արտեսեցիր, բայց մեկ-մեկ մարդիկ նամակ են գրում, ուզում ես, դու հասկանում ես ինչ ես ասում, չեք պատկերացնում ինձ ինչքան դժվար է, 3 ժամ բացատրում է ինչքան դժվար է, վերջում որ
Ասի որ իրա կիսուրի հետ չեն կարում, կիսեն թե այսօր ովա ինչ որ ճաշ բորշ է եփելու։ Հոբիտ առապանքների մեջ եմ, ոնց եմ դիմանում։ Դե նայեք Պողոսի վիճակը։ Ինչ օին ասես գլխին եկա, վերջում գիտեք ինչ կանգնեց ասեց։ 2 Տիմոթեոս 4:7 Վերջում Պողոսը պապիկ արդեն, ասում է բարի պատերազմս պատերազմեցի, ընթացքս կատարեցի, հավատքս պահեցի։ Ամեն ինչի մեջով անցա չթուլացա։ Ինչ օին ասես գլխիս եկավ, չթուլացա։ Այսուհետև մնում է ինձ արդարության պսակը, որ Տերը կտա ինձ այն օրը, արդար դատավորը, եւ ոչ միայն ինձ, այլ ամենին, որ սիրեցին նրա հայտնությունը։